Երանյակը եղբայրներից մեկի աղջիկն է եղել եւ Երանյակին ստիպելով են բերել Եգորին Գյումրի, որովհետեւ այնտեղ Բաքու տունը ամեն ինչ թողել է, եկել է։ Դրա համար Գոգիսին կշահագրգիռ լիներ, օժիտ են տվել տունը, տվել են բաղնիքը, որտեւ այնտեղ առարկել է, թե ես ոչ աշխատանք ունեմ, ոչ տուն ունեմ, չի ուզեցել գալ։ Պապայիս մի տարի լրացել է, կնքել են Բաքվում եւ կնունքից անմիջապես հետո եկել են Գյումրի։ Ու այստեղ տատիկս ու իր քույրը, Թագուհին, իրար հետ լավ հարաբերությունների մեջ չեն եղել, որովհետև տատիկիս տվել են շենքը, տատիկիս տվել են բաղնիքը, Թագուհուն չեն տվել, Թագուհուն օժիտ են տվել։ Թագուհին էլ ամուսնացել է Կարանյանների տղու հետ։ Եվ մինչև մամաս ասում է վերջ, իրանք իրար հետ չունեին։